Բարի ողջույն ժողովուրդ ջան, բարի լույս եմ հաղթում բոլորիդ։ Ճիշտն ասած երկար ժամանակ որ չեմ խոսացել զուտ նրա պատճառով էր, որ մենք այս ընթացքում կարելի ասել համարյա ամեն օր մեր բալեքի ուղարկավորությունով ենք զբաղվածել մեծ մասը, բայց երեք Իրիգունը Պարոն վարչապետի կառավարության շենքում ելույթը լսեցի ու շնասած Իրիգունն էի ուզում խոսայի, բայց շատ ուշ ժամ էր, հասկացա, որ այդ ժամին մի քիչ մարդիկ կարող է հոգնած քնած լինեն, բայց դրա համար որոշեցի առավոտը այն էլ, որ ասում է շաբաթ ավելի շուտ եկավ, քան թե ուրբաթ, առավոտը ելը մի անգամից տեսա այս Նահերի Հողիկյանի, ոնց որ ճիշտ եմ ասում, դասուլիսը։ Մի անգամից սենց մի բան ասեմ, ճիշտ է, մենք այսքան վաղտ քաղաքականության մեջ չենք մտել, մեր հարց եղել է մեր երեխեքը, բայց այսօր ավտոմատ կերպով մենք կպնում ենք այդ ամեն ինչին, ոչ թե կպնում ենք, այլ ուղղակի սենց պետք է իր հետ զուգահեռ սենց գնանք։ Հնարավորության չափով չմտնենք այդ կեղտոտ խաղերի մեջ, բայց ստիպված, քանի որ ուրեմն այս ամեն ինչը կպնում է մեր երեխեքին, մեր բալեքին։ Ինչ եմ ուզում ասեմ, դուրն էին բացեցին նայեց, ուրեմն Հողիկյանը, որ ասում է այնտեղ այն թվերից իրար մեկը մյուսին քլնգել, մեկը մյուսին ինչ ասել, ասում որ մեկը մյուսին անուղեղ հայրենասեր, անհայրենիք տագանք, այն մի հատ կարգին կա է, որ ասում աղջիկներ մի վիճեք, երկուստը ճիշտ եք, հա, երկուստը ճիշտ եք, բա որ այդքան ուղեղով տղա էիր, քեզի հենց ասեմ, սկսեմ քեզնից նայի, բա որ դու այդքան բանը գիտեիր, բա ինչի մինչև հիմա մի հատ չէիր ասում, ինչի մի հատ չէիր ասում, ինչի այդ ամեն ինչը ճիշտ է, սաղս էլ են ժողովրդի են զանգվածը, են, որոնք որ էլի գոնե հլը ունակ է մտածելու, որոնք հլը կարում են մի քիչ ուղեղի մեջ մի քիչ մի բան կա հլը աշխատում է, այդ ամեն ինչը հասկանում ենք, որ այս ամեն ինչը ծրագրավորած է, ես իմ նախկին ելույթներում ասել եմ, որ մենք էլ Արցախ չունենք ժողովուրդ, հա Արցախը իրանք վերցրեցին հլը այն հին վախտերից, որպես Արցախի թեման սարքեցին, որպես իշխանության գալու թեմա, բայց զգացին, որ էսի ծանր բեռ է, ու իրանք ոչ թե ասել եմ, չէին կարում պահեին Արցախը, այլ չէին ուզում, հասկանալով այդ ամեն ինչը, որ վաղ թե ուշ այդ իրանք պետքա տան, ու դա այսինքն իրանք դեմից, այն որ հիմա ասում են հեն նոր էր, արա սաղըտ է, այն մի քոլի բիբարեք, սկսած Լևոնից, այդ սաղ ամեն ինչը գլխից սաղովի պայմանավորվել եք, Սերժի վախտով ապրիլյան արեցիք, չգիտեմ ինչ արեցիք, մի հատ փորձ արեցիք, հետո տեսակ չէ, հետո արդեն տրամադրվեցիք ընենց անեք, որ զորքին են աշճանի բերեք հասցնեք, որ Հողիկյան, ոնց ես ասում, օդը փագեն ես անեն, հա, էդի սաղ պարզ էր, որ էսի, ասել եմ, էսի պատերազմ չի էլ է, ժողովուրդ, ցավները տանեմ, էսի պատերազմ չի էլ է, եթե մեր աղբերները, մեր բալեքը գնային իսկական պատերազմում զոհվեին, հլելի կասեինք պատերազմը զոհվել են, մեր աղբերներին, մեր բալեքին, մեր հարազատներին չեն տարել պատերազմ, տարել են մսաղած, տրամադրված, կանխատեսած, ծրագրավորած, մսաղած, այն որ մի քանի հազար զոհ տա, թե չէ
այս sense չպետք է լիներ ու դրա համար է մեր ցավը շատ մեծ որ մեր աղբերներին մեր հարազատներին տարան sense սարքին մսաղացի բերան տվին սաղին կոտորին իրանք իրանց ուզածին հասան այսինքն Արցախ աշխարհը այն ինչ որ պետք է տային տվին Թուրքին այն ինչ որ իրանք պետք է վեկալեին դրա համար իրանց հասանելիքը վեկալեցին այն էլ ինչ որ տակ են մնաց այն էլ տվին ում որ պետք է տային ռուսին տվիկ քանի որ այդ ռուս աղբեր 30 տարի էս բազարի մեջ եղել է այս թեմայի մեջ եղել է իր ինտերեսներն ունի այն էլ ասես չեք կարող պահել կռվով էլ չկարծակ չնայած փորձել են ինչ որ երևի մի բան անել այդ ամեն ինչը պրոստը սաղ դերասանություն էր ես մի անգամ էլի ասեցի հիշում եք էսի սաղ շատ եղտոտ շատ տականք սցենարով պատրաստված սենց բեմականացում էր ուղղակի դրա տուժողը էլանք մենք շարքային մարդիկ խելոք մարդիկ կռվող տղեկը ովքեր որ անznազո զեով մինչև իրենց կյանքի վերջը կռվեցին տուժեցին այդ տղեկը իսկ այսօր ասում անուղեղ հայրենասեր այլարինիկ տական հա երկուսն է ճիշտ է դու անուղեղ հայրենասեր ես որովհետև այդ ամեն ինչ իմացել ես ժամանակին չես ասել ինչ որ մի ձև գտնեիր այդ ամեն ինչը տեղեկացնեիր քո ազգին որ այս մարդիկ մեկն ու մեկը մի ձևով ամեն մեկը մի բան աներ որ իրենց բալեքին փրկեր բա որ դու գիտեիր մի քանի հազար զոհ պետք է տան ու տան ինչի չէիր ասում լավ էսի անհայրենիք տականք է բա դու էլ անուղեղ հայրենասեր ես որ այդքան ուղեղ չունեիր որ այդ ամեն ինչը ասեիր մարդկանց տեղյակ պահեիր որ չտուժվեին այս մարդիկ մեղք էին այս մարդիկ հələ մինչև հələ հիմա մասունքներ են հանում մինչև հիմա մեր գերիների հարցը չեն լուծում Թուրքը եկե մտել է մեր տուն երեք չառաջորվա ամսի 14-ի առավոտը երասխի մասին եմ ասում Թուրքը մտե մեր տուն մեր տղեկին խփում է մեր տղեկին տանում է անհետ են կոքել անհայտ են կորած բայց մեր կառավարության ղեկավարը նիստի ժամանակ ասում է չգիտեմ ինչեր անենք չգիտեմ ում հետ ինչ ուզում ես բարեկամանաս Թուրքի հետ ուզում ես ճանապարհներ բացես լսի Նիկոլ կարող է քո ծրագիրը մի քանի տասնյակ տարիներ հետո սկսի աշխատել այսինքն սկսես էլի պրամիվկա անել այս ջահելների ուղեղը սենց լցելով ուղեղների մեջ դասեմ բայց ու իմ երեխեքի ու այս ջահել ծերունդի մեջ չես կարալու էդի անես հետի լավ հիշի Էդի դու լավ հիշի, դու էդի քո մոտ չի ստացվելու, Նիկոլ։ Դու չես կարան են ցանես, դու այսօր Թուրքը մտել է Երևանի մեջ քշում է։ Դու ինչ ուզում ես, Թուրքին որտե բռնեմ ընդե մատաղ եմ անելու հիշի։ Թուրքը իմ դուշմանն է, դու էլ հետը։ Դու էլ հետը իմ դուշմանն եք սաղը։ Ինչ արիք, խի արիք, հիշում ես, որ ասում էի մի անգամ ասեցի, հասի մյուս քայլդ եմ ուզում հասկանամ, դու ինչ մյուս քայլես տրամադրվելի անես, ես զգում էի, որ դու շարունակում ես քո ստոր քայլերը, շարունակում ես, հեսի հլա ավարտը չի, հլա էլի ալնելու, հլա էլի ավելի վատ բաներ սպասվելու, պրոստը այս ժողովրդին, քանի որ են տիպի ես, ուղեղները լվաց է, որ մեծ մասը չի հասկնում, չեն հասկանում ինչ է կատարվում։ Արցախի հիմար այդքան մարդ զոհվեց, այդքան մարդ կոտորվեց, այն սկսած այն վաղտվանից, որ դուք այսօր սենց անեք, պետք է տայք դեմից այն թվերին տայք, այսքան տարիների ընթացքում զոհեր չունենայինք,
Թե գիտեիք, որ բռնեք այդպես մի հատ գրիչով ստորագրեք, բրցնեք, սաղ մի անգամից ձեզի կսկսեն քարկոծել, չէիք ուզում։ Այս ձևը ընտրեցիք, մի քանի հազար զոհտան կհամաձայնվեն, էդ էլ չէ ձեր պլանը։ Ես այդ ձեր պլանը շուտվանից եմ, ջոք է։ Էդ էր ձեր պլանը։ Ժողովուրդ, ցավների տանեմ, հասկացեք, լուրջ վտանգի առաջակայնած մեր ազգը։ Լուրջ վտանգի առաջակայնած։ Ես ասում եմ, թուրքը չի կարա լուգամտնի ստե Հայաստան, ու ասենք օրինակի համար կողքի կաֆեում, կողքի ստոլիկին նստի, իր համար չգիտեմ իր չայը խմի, մենք է կողից կանգնենք տային, դա ասենք, հա դե նորմալ է, սահմանները բացվե, էս արեն, դե հա էլի սենց աշխատենք, ապրենք, դուք ոնց կարաք։ Ես չգիտեմ, դուք կարող է որոշ մարդիկ, որոշ հարազատներ, որոշ բարեկամներ, ծնողներ իրանց սենց մի քիչ վատ արտահայտություն անեմ, իրանց մեռելը հանել են աճուրդի մեկը փողովա մի բան արեն, մեկը իր պաշտոնի խաթր ձեն չի անում, մեկը էս, մեկը այն սենց տարբեր ձևերով սենց լռում են, մեկ սենց բայց ես ու իմ ընկերները չենք լռելու հիշին։ Ես ունեցել եմ մի հատ աղբեր, ու էլ չունեմ այդ աղբերը։ Ես մինչև առ այսօր իմ աղբոր երեխուց տեղեկություն չունեմ ընդհանրապես։ Ես սրա մասին էլ էի շատ վաղուց ասել էի դու զգուշացի Նիկոլ այն օրվանը, երբ որ դու արդեն բերում ես դեպի ես քո ծրագրի ավարտին, վերջին ակորդը մնացել, հեսա վերջին վերջնակետը կդնես ու ինչ պետք է մեզ ասես, որ երեխեքը չկան, անհայտ են, ասեղ էին կորան, չի լինել այդ բանը։ Դու մեր երեխեքին պետք է տաս մեզի ու անպայման ողջ։ Այն անհայտների մասին այս տենում եք այս ժուրնալը, ժողովուրդ։ Սաղ մեր անհայտ տղեքի նկարներն է, անհայտ կորած։ Ստեղից օրեկան պակասում է այն տղեքի անուններն ու նկարների տակը, որոնք որ դենկաներով բռնում է, ուղարկավորում ենք երեխեքին։ Հələ շատ կան, հələ օրեկան էլ հանում են։ Այդ վերջինը 7 հոգիներ, 7-ը մարասունքը, որից 3-ը մադաղիսից էր, 4-ը Մարտունիից։ Հələ մինչև հիմա ապրում են։ Հələ հանում են ներողություն։ Ես դեռ եմ պատերազմի ժամանակ Նիկոլի վիդեոները որ նայում էի, ես պրոստը այն վաղ չէի ուզում պատկերացնել այդ ամեն ինչը, բայց ես զգում էի, որ այս մարդը վիդեոյով էս ինչ է խոսում, այս մարդը վիդեոյով էս ինչ է ասում, էս ինչ է կայնում հրապարակավ հայտարարում։ Սկզբից հիշում եք, չէ ոնց էր ասում, իզեն, սա մեր սարդարապատն է, սավցենց, սասենց, ինչ արեց, հավաքեց, տղեկին ուղարկեց Արցախ, պատերազմի, բայց ոչ մի պայման չստեղծեց, որ այդ պատերազմ կոչեցյալը լինի պատերազմ, այլ տարավ մսաղած, նորից եմ ասում, օդ փակ չէր, օդը բաց էր, տղեկին սենց լիքը երեխեք, դաժե անգամ չեն հասցրել մի փամփուշտ կրակել իրանց ավտոմատներից, հենց ԱԹՍ-ների տակ կայնացրել, ու հենց այդպես վարի են տվել։ Հիմա որ վերլուծում եմ էլի մի հատ նորից այդ վիդեոները, հասկանում եմ, սես մի հատ իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց դա ինձ թվում է ճիշտն է, որ մի քիչ ժողովուրդն մի քիչ ուշադիր նայեն, կարող է իրանք են համաձայնվեն այս իմ մտքի հետ, որ այդ վիդեո եթերներով, այդ իր բաներով, որ առաջի օրերը դե իզեն սարդարապատ, ժողովուրդը լավ, ոգևորված, հերթի տակ կռիվ էին այդում տղեկը, հերթի տակ։ Իր ուզած քանակություն ուղարկեց, չէ, մոտերը գրվում է, այսքան մարդ գնացին, այսքանից այսքանն էլ որ կոտորեն, լավ է, այսինքն կարդարացնեն վաղը մյուսօր իրանց ստորագրած այդ պայմանագիրը, այսինքն իրանց արդարացում էր պետք, որ վաղը մյուսօր ասեն ախպեր, դե որ չստորագրենք, մնացածն է կկոտորվեր։ Հետո դրանից հետո վիդեոյի մեջ ինչ ես ասում։
հիշի Փաշինյան, ասում ես, որ ովքեր ունեն տանը, նախ սկսում ես, հետո տենում ես երևի քանակը պակասում է, սկսում ես այն զինվորները, որոնք որ մի տարին չի լրացել, որոնք որ զորակոչի չեն բանանում, նրանց սկսեցիր կանչել։ Այդ ջահելներին էլ տարար, քեզի պետք էր, հա, նենց ազատվել ես մատաղ սերնդից։ Այս սրանց էլ տարար, այս երեխեքին էլ տարար։ Հետո դրանից հետո հայտարարում ես վիդեոյով, որ ովքեր տունը ունեն զրահաբաշխոններ, չգիտեմ, համազգեստներ, ինչ էր դա նշանակում, ինչ էր դու ուզում թշնամուն ասեիր այդ քո խոսքով, բնականաբար չէ, քո խոսքը նաև լսում էր թուրքը, ու ինչ էր դրանով դու ուզում ասեիր, որ քո բանակը այնքան այն վատ վիճակում, հա, որ անգամ ֆորմա չունի, բրոնեժիլետ չունի, այդ ինչ թուրքին ասում էր, այս հողիկանը, որ ասում է թուրքն ասել է, մենք ձերը կռիվ չենք անի, մինչև համոզված չլինենք, որ չենք հաղթի, հա, դու քո մեսեջներով թուրքին ասում էր, որ ախպեր, արխային արեք, զորքս զենք չունի, ֆորմատ չունի, խղճուկ վիճակում է, ուղարկած օգնությունները տարբեր մարդկանց պահեստներում պահեստավորված է, էդ էլ եմ հեսա ասելու, էրիք հելավ բոլելով։ Ինչ, են լավ կրվող տղեկ, լավ սպաները, ովքեր որ հասկանում էին այդ ամեն ինչը ինչի է տանում, ովքեր որ դաժե փորձեցին, հրաժարվեցին, ընդդիմացան այդ ամեն ինչին, այդ մարդկանց ինչ արեցիր, գլխներին սարքիր, պաշտոններից հանեցիր, բերեցիր, դրեցիր քո կամակատարներին, ովքեր որ քո ծրագրով, քո հրամաններով այս ամեն ինչը բերեցին նրան, որ այս ինչ եղավ, այն ինչ որ եղավ, դու լավ տղեկին, որոնց խփեցիր, որոնց ոչ չացրեցիր, Ռուստամի տղում նման գլուխը կերար, եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, այսինքն շատ կարամ անուններ ասեմ, որ ում ոնց այն ով որ ասում էր չէ, ախպեր, ես պետք է չլինի, բայց լսեք մի բան, մնացած սպաներ, այն ով որ այս ամեն ինչը կատարեց, Նիկոլը իր միտքը ձեր ձեռներով, ձեր միջոցներով, ձեզնով, այս ամեն ինչ արեց, ու դուք սրա պատասխանը տալու եք, դուք սրա պատասխանը տալու եք, մարդ ըլնեիք, մեջներդ մի քիչ մարդ ըլներ, գոնե մի բան կանեիք, հասկանում էիք ախր դուք զինվորականներ էիք, արա, դուք հասկանում եք, որ տանում եք երեխեքին կոտորելու, ինչի եք անում այդ բանը արա։ Դրա համար այսօրվա դրությամբ հանցագործ տականք սպաները ազատության մեջ են, դաժե ոմանց փորձում են ամեն ինչ անել, սենց հերոսացնել, բայց այդ մարդիկ ինչ հերոսանալու մասին խոսք կարա լինի, այդ մարդիկ կատարել են կոնկրետ այն հրամանները, որոնք որ շատ լավ հասկացել են, որ տանում են տղեկին կոտորելու, պրոստը, քանի որ տրանք անուղեղ անողնաշար կենթանի են, իրանց պաշտոնի, իրանց պագոնի, իրանց չգիտեմ ինչի համար, ոչ մի բանի առաջ չեն կայնե, հրամանա պետք է կատարվի, Էդի հասկանում ենք, որ դուք զինվորական եք, հրամանա պետք է կատարվի, բայց հասկացեք, այդ ձեր հրաման կատարելու հետևանքը հազարավոր երեխեքի կյանք էր։ Ու այդ ամեն ինչը ձեր վրա է պատասխանատվությունը։ Ու նորից եմ շեշտում, ոչ մեկը չեք փախնելու։ Եթե պետության կողմից, որը որ մինչև առեսօր ոչ մի կոնկրետ սպայի կամ ինչ-որ մեկի, ինչ-որ մեղավորի հրապարակայնորեն մի հատ դատ չի եղել, ոչ մեկին ինչ-որ վճիռ չի կայացրել, սա հələ փուլերի մեջ է, սա հələ քննության փուլերի մեջ է, սա էսա, սաղենա, սենց տորմուզ է, այդ տորմուզը ձեզ է պետք, Աբովյանի դեպք, Դիահերձարանի, տորմուզ է, ոչ մեկի չկանչեցին պատասխանատվության, հա, քրեական գործ կա հարուցված, ես էլ որպես վկա պետք է գնամ ցուցմունք տամ, պատրաստ եմ
քնիկ, զանգի գամ, որորն է պետք, զանգի այդ օրը գամ, զանգել ես մի անգամ ասել եմ Գեղամի երեխու ուղարկավորությունով էինք զբաղված, Գեղամի երեխուց հետո եղել է Արմենի տղունը, Արմենի տղուց հետո այն օրը գնացել ենք նաև մեր Ազատի հոգեհանգստին բանում Լեննականի կոմը, Ոսկե Հազ գյուղում, մենք այդ դրա համար շատ խառն ենք, երեխեք ենք, ճամփու դնում, հիմա հələ անցնեմ էլի նորից Նիկոլի վիդեոներին, ես պրոստը հաշեղում եմ ես յանքը Ձեզի ոչ մի բան պետք չէր, դու քո վիդեոներով հաջորդի մեկ ինչ արեցիր, այդ որ ասեցիր սենց ոչ մի բան չունենք, շոր բերեք, բրոնեժիլետ բերեք, զորքս չկա, թուրքին պեդիամում միսեջ արեցիր, որ զորքս խղճուկ վիճակում է, արխային արի, կոտորելու ես, bez պրոբլեմ կոտորելու ես, օդը բաց է, ոչ մի բան չկա, ձեզի խոչընդոտ չկա, քայլելով գալու եք, բայց գալու եք մինչև նշված տեղը, որտեղ որ նշվել է Թե չէ եկավ հասավ թուրքը Շուշին գրավեց, աղբեր, Ստեփանակերտ չիջավ։ Շուշիից Ստեփանակերտ 15 րոպեմ քայլելով գիշնես։ Այդ բախի չիջավ։ Որտեվ կարմիր գծերը ձեր ասած մինչև վտե էր գծած։ Փողը մինչև վտեի կառ է։ Այդքանն էր ծախածը։ Հիմա կայնել եք, ասում եք Թուրքի հետ Էսի մինչեր անենք, թուրքը եկե մտել է մեր տուն, ժողովուրդ, հասկացեք։ Նիկոլը դուռը բացել է, ասել է արեք։ Արեք մտեք մեր տուն։ Հիշի, մի հատ էլ եմ կրկնում։ Թուրքը ու հայը համենայն դեպս գոնե մի 2-3 սերունդ իրար հետ աղբերություն չեն անելու։ Կարող ասում եմ հետո մաքրես ուղեղները սենց հարթուկես, բերես հասցնես այն մակարդակի, որ այսցեն են մատաղ սերունդը, որ այն զրոյից սկսես, այն կրթության ոլորտում մի քիչ սենց փոխու բաներ կփոխես, որ սենց թուրքերը մեջ, հարևաններն են, թուրքերը մեջ, բարեկամներն են, բայց հիշի, որ թուրքը մտավ Հայաստան, կոնկրետ Երևան, դու հասկացի, դա ավելի մեծ խնդիրներ ա բերելու ասենք թուրք զբոսաշրջիկները գան ու մենք պետք է նայենք, ասենք հա, ապրեք։ Ուրեմն այսօրվանից սկսած ես իմ փայ եմ ասում, ուրիշի փայ չեմ ասում, ուրիշի փոխարեն չեմ ասում, իմ փոխարեն եմ ասում։ Եթե ես հիմա մի հատ թուրք վնաս տամ, դա կդառնա լուրջ հարց, չէ՞ էլի կդառնա կռիվ, գալմաղալ, էլի չգիտեմ ինչ պատերազմ։ Դու հասկացի, բայց այդ ինես չի, որ մենք չենք կարալու, ես չեմ կարալու թուրքին տենամ, ուսեց գլուխս թեքեմ էթա։ Թուրքի իմ աղբորն է սպան է, քու ձեռներով, քու մտածածով, քու այդ ծրագրած այդ կեղտոտ սցենարով։ Թուրքի իմ աղբոր երեխուն է տարել, չգիտեմ ուրա։ Եթե հանգարց մի հատ էլ պատերազմ սկսավ, տղուդ հետ ձեռը կբռնես ու կեթաս պերյամո առաջնագիծ էլ կկայնես։ Ու քո այդ կողի թուլեքի հետ, այդ լնգու լավաշներիդ հետ։ Հանգարց չփորձես էլի այս խեղճ մարդկանց այսենց խառնես ուղեղները հարթուկես, տանես, կողես էլի մսակած։ Թուրքը մտել մեր հողի մեջ մեր տարեքին ծեծում է, թուրքը մտել է մեր հողի մեջ մեր երեխեքին վարի է տալի, ու դու, մտել էր վեկալեր գերի, այդ ոնց էլ մեր տարեքը մտան վեկալան գերի, են 6 հոգուց 4-ին տվին, 2-ին չտվին, բա դու էլ վերցեիր գերի, խի, այդպես պայմանավորվածություն չունես, Ժողովուրդ ջան, ես ձեզ շատ եմ խնդրում, ուղղակի խնդրում եմ, հասկացեք վերջապես, որ այս ամեն ինչը շատ լուրջ է, ես ամեն անգամ ասում եմ, բայց հենց որ հելնում եմ քաղաք, այս ամեն ինչը տենում եմ, հասկանում եմ, որ այս մարդիկ չեն ջոգում ինչ է կատարվում, չեն հասկանում, ամեն մեկ իր առօրյա հոգսով ազգահաղված,
Այս մարդիկ այսքան վաղ չեն հասկանում, որ մինչև այսօր երրաբլուրում օրը էլի երկու հատ թաղում ա լինում։ Այս մարդիկ մագերը քոքած քշում են։ Այսինքն ցավը մենակ մենաձերը չի։ Հասկացեք, այս ցավը կարա ամեն վայրկյան ձեր տուն էլ մտնի, եթե դուք այս ձևով շարունակեք։ Դուք եթե այս ձևով շարունակեք, այտենց հալնելու։ Մի հատ sense փոքր էլ բան եմ ուզում ուղղակի էսի հղումի կարգով, խնդրանքի նաև կարամ ասեմ սկզբնականի համար խնդրանքի կարգով երրաբլրի դիմացի գտնվող այն հարսանյաց սրահ են կամ չգիտեմ օբյեկտ են։ Ժողովուրդ ջան, արգելի օբյեկտատեր, խնդրում եմ ձեզ, այդ հրավառությունները մի արեք, հասկանում եմ օբյեկտա կլիենտը պահանջում է, բայց դուք կլիենտին կարաք բացատրեք, ասեք, ախպեր, մեր դեմ ու դեմը երրաբլուրն է, ու մինչև ուշ գիշեր ընդ ծնողները նստած, արցունքն աշկերի, սկում են իրանց բալեքի կորստի ցավը, ու իրանց աշկի առաջ սալյուտ եք խփում։ Մի քիչ հարգեք, մի քիչ հարգեք։ Այդ տղեկը, որ գնացեք կոտորվել են, որ գնացել զոհվել են, նես չի, որ մենակ իրանց համար են գնացել, այդ տղեկը գնացել են իրանց նպատակների համար, իրանց են որ հայրենասիրության համար, բայց այդ հայրենիքը ամենակեսի չէ, հայրենիքը սավս է։ Չգիտեմ ոնց ասեմ, ցավները տանեմ, շատ եմ ցավում այս ամեն ինչի համար։ Այսինքն պետք է չլներ։ Դե արեցին, արդեն ունենք այն, ինչ որ ունենք։ Չունենք էլ Արցախ չունենք, էդի հիշեք, Արցախ էլ մերը չի։ Ես դա ասել եմ, էլի եմ ասում։ Մենք էլ Արցախ չունենք։ Արցախը վերցրել էին որպես Ղարաբաղ իշխանության գալու թեմա, ասենց ասեմ, եկան իշխանության, հետո արդեն էլ իրանց Արցախը պետք չէր, բեռ էր, չէին կարում տանել, ոչ թե չէին կարում, նորից եմ շեշտում, չէին ուզում, քանի որ հասկանում էին, որ այդ հարցը իրանք չեն կարող լուծել։ Բայց եթե ասում եմ, իրանք մի քիչ խելացի լինեին, սկսած Լևոնից, եթե իրանք մի քիչ խելացի ղեկավար լինեին, ու մի քիչ հայրենասեր ղեկավար լինեին, իրանք ամեն ինչ կանեին, կզինվեին, կպատրաստվեին, ամեն ձևի, հարկասու, հայ ազգը կռվող ազգ է, բայց հայ ազգը կարա կռվի հավասար գոնե պայմաններում, կամ դաժե եթե մի քիչ էլ ուժեղ լինի, ոչինչ, մենք էլի կհաղթենք, բայց որ դու լրիվ տկլոր ես, դու ավտոմատով հելնես ինչ անես, այսօր են դարը չի, ավտոմատիկ կռիվ չի, այսօր արդեն ջոստիկի դար է կռվելու։ Իսկ եթե մերոնք մեր ղեկավարները ժամանակին այդ ամեն ինչն անեին, այդ հակաօդային պաշտպանության այդ բաները, ես այս վերջի Արցախի այցի վաղ ես գնացի այն Շուշի հակաօդային պաշտպանության այդ տեղը, որտեղ որ մեր հոպն է եղել, ու ինձ հետևյալն ասեցի, մի քանի րոպեվա մեջ 3 հատ կայան հակաօդային պաշտպանության, մի քանի րոպեվա մեջ ոչնչացվել է։ Մի քանի րոպե է տեղ է, այդ ամեն ինչը քանի որ եղել է ծրագրավորած, ամեն ինչի տեղը հատ իմացել են, բոլոր կոորդինատները հատ իմացել են։ Տղեկին շատ ավելի դաժան են վարվել, ասենք կալոնան կայնացրել են բաց երկնքի տակ, նա բերեկուր են հայտարարում, ասում են, բայց մեքենաներից հեռու չթակ, որ գիտեմ, որ հեսա պետք է խփեն։ Այդ տենց են արել, ասում եմ, իսկ այն տղեկը, ովքեր որ հասկանում էին այդ ամեն ինչը, չէին կարող այդ ամեն ինչի հետ մերվեին, չէին կարող այդ ամեն ինչը ընդունեին որպես անընդունելի էր իրանց համար, այդ տղեկին ուղղակի ասում եմ, կամ գլուխները կերան, տարան կողեցին էլի մսավղած, կամ այսպես մի հատ գլխներին սարքին, արանքից ֆուկ արին, բերեցին այն մնացածին, ովքեր որ իրանց ինչ ուզեն, այն էլ պետք է անեն, իրանց ես
մենք ասելու եմ, մենք վրեժ պետք է լուծենք այս ամեն ինչի համար։ Նոնա ես ինչ ես, երբ որ ես մարդ եմ ելել, երևի մարդ հասկացողություն չես լի, ես աշխատում եմ ես կոմենտները չկարդամ, բայց քո կոմենտը հաստատ կարդացի, sense փուջուրետ դրա համար հասցրեցի աչքիս տակով անցնեմ։ Զզվացրի մի լսի։ Գնա քո սիրելի վարչապետին լսի։ Իր այդ անհետեցությունները լսի։ Իսկ որ ես մարդ եմ եղել, միշտ մարդ եմ եղել, մարդ էլ մնալու եմ։ Ոչ մեկի տակն էլ աղբի ջան, ոչ մեկի առաջ էլ բիզնես չեմ ծառայել։ Ժողովուրդ ջան, ուշքի արեք էլի եմ ասում։ Ծանր օրեր եմ ես դեմը սպասվում։ Մնաք բարով։